Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քաղբանտարկյալների հետ կապված այս խորհրդարանական լուծումներից դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Ես ներսում էլ ելույթ ունենալով խոսքս երեք խմբերի ուղղեցի, հիմա կրկնություն, անտեղի կրկնություն չեմ համարի, մի մասը այստեղ նորից ասելով, որտեվ այդ մի մասը ուղղված էր մեր հասարակության, մեր այն հայրենակիցներին, որոնք քաղբանտարկյալների խնդրի հանդեպ անհաղորդ են եւ անտարբեր։ Ես ուզում եմ ասել, որ քաղբանտարկյալ երևույթը վկայում է անարդար պետաիրավական համակարգի մասին, դե ես եմ ասում, բայց նաև ես չեմ ասում, մարդու իրավունքներով զբաղվող բոլոր միջազգային կառույցներն են սա արձանագրում, որ ինքնին դա արդեն ցուցիչ է, որտեղ կա քաղբանտարկյալ, մի հոգու մասին չի խոսքը, էլի Հայաստանում 70 թիվ հնչեց ներսում, այնտեղ ուրեմն կա իշխանության ավտորիտարացում եւ ամենակարևորը, սրանք ինչ-որ անհասկանալի տերմիններ կարող են թվալ, ամենակարևորը, որ կա անարդարություն։ Իսկ անարդարությունը, սիրելիներս, ինքը բացարձակ երևույթ է։ Ոնց է, որ ինչ-որ մեկի մասին ասում են կեղտոտ մարդ է, վատ մարդ է, էլ հարցնող չի լինում, բայց ում հանդեպ։ Ասենք, որովհետև պարզ է, որ վատ մարդը, կեղտոտ մարդը, վատն է, կեղտոտ է բոլորի հանդեպ։ Երբեք ոչ մեկը այդ պնդմանը չի ասում, բայց ում հանդեպ է վատը։ Նույն ձև անարդարությունը, եթե դուք դեռ չեք բախվել մեր անարդար պետաիրավական համակարգի անարդարությանը, դա նշանակում է, որ ուղղակի դուք չեք բախվել, բայց կարող եք բախվել։ Սա ամենակարևորն է, որ ասում եք ինչ ակնկալիք ունեք, ակնկալիք ունեմ, որ մենք կարողանանք հասարակության համեմատաբար այս հարցերով անտարբեր մարդկանց ավելի տարբերակված դարձնել։ Բնականաբար առանձին վերցրած որևէ ակնկալիք իշխող դե ֆակտո իշխանություններից չկա, այլ հարց, որ ուժը մեր ներսում է, մենք պիտի այդ ուժը գտնենք, դե էդ էլ շարքերը մեծացնելով, դրա համար խոսքիս առաջի մասը հենց ես ուղղեցի այդ անհաղորդ հատվածին։ Պարոն Էլբակյան, Հայաստանի քաղհասարակության որոշ ներկայացուցիչներ մեկնել էին Բաքու, վերադարձան, ասուլիս տվեցին, փոխանցեցին այստեղ հայ հասարակության Հաջիևի ուղերձը, թե տարածքային խնդիր չունեն Հայաստանի հետ, խաղաղություն են ուզում եւ այլն։ Եթե չեմ սխալվում, 2019 թվականին դուք եւս Բաքու էիք մեկնել, այն ժամանակ այդպիսի ուղերձ հղեցին հայ հասարակությանը եւ ինչ խաղաղության մասին կարող է խոսք լինել, երբ Բաքվում ունենք պատանդներ, գերիներ եւ քաղհասարակության այդ ներկայացուցիչները նրանց չեն կարողացել այցելել։ Հղելը շատ բան են հղել, բայց դուք տարածող ասեք։ Այստեղ խնդիրը թուրքերի հղելը չի, թուրքը դրա համար էլ թուրք է, որ ինքը իր շահն է առաջ տանում, նորվեգացիները նորվեգացի է իր շահն է առաջ տանում։ Հարցը այն է, վերադառնալուն պես մարդիկ ինչ են ռետրանսլյացնում։ Հա, դուք ճիշտ եք ասում, 19 թվին ես էլ եմ այցելել Ադրբեջան խմբի կազմում եւ վերադառնալուց հետո ես հղել եմ հետեւյալ ուղերձը, Facebook-ում ափաշկարա դրած է, որ փառք Աստծո, որ մենք հաղթել ենք Արցախյան առաջին պատերազմը, որովհետև եթե մենք չհաղթեինք, չունենայինք Արցախ, մենք այսօր տարածաշրջանի քարտեզի վրա ուղղակի չէինք լինելու, քաղաքական քարտեզի վրա։ Այսինքն սա լրիվ ուրիշ տեսակի ուղերձ է։ Ես ուզում եմ մի շտկում, էլի, քաղհասարակությունը պատմական էքսկուրս չանեմ դեպի, չեմ, ուշ միջնադարյան գերմանական քաղաքներ եւ այլն, դա ինչ երևույթ է, բայց կարճ ասեմ, այդ մարդիկ քաղհասարակության ներկայացուցիչներ չեն։ Այդ մարդիկ պրոիշխանական գործիչներ են, վերլուծաբան են, չէ, դե գիտեք, հիմա զաբորի վրա կարող ենք համապատասխան բառը գրել, դրանից զաբորը այդ բառը չի դառնում։ Կապ չունի իրենք ինչ են ներկայացնում։ Ըստ սահմանման իրենք քաղհասարակության ներկայացուցիչ չեն։ Եվ դուք շատ ճիշտ ասացիք, իրենք Ալիևի, Հաջիևի թեզերը Հայաստանում վերաթողարկողն են, այսինքն ինչ է նշանակում, չէ, Ալիևը տենց բան չի ասել։ Ուղղակի Ալիևի, հիմա ասեցիք, հիշեցի, էլի դուրս չեկա։ Ալիևի թեզերի վերաթողարկումն է, ինչ քաղաքացիական հասարակություն, այն էլ հայկական։ Միգուցե ադրբեջանական, բայց ոչ հայկական, էլի, քաղհասարակություն լրիվ ուրիշ բան է եւ քաղհասարակության ամենակարևոր ատրիբուտը, որի դեպ Հայաստանում գրեթե միշտ է բացակայ եղել, անկախությունն է։ Այս դեպքում այդ մարդիկ ուղիղ աֆիլացված են գործող դե ֆակտո իշխանությունների հետ։ Պարոն Էլբակյան, Ջան։ Եթե Հայաստանի հասարակությանը Հաջիևը այդպիսի ուղերձ ուներ, ապա մենք ինչ ուղերձ ենք տեսնում Ադրբեջանի հասարակությանը նույն Հաջիևի ելույթներից։ Շատ լավ հարց եք տալի, ասիմետրիկ։ Ասիմետրիկ, այսինքն իրենք իրենց հասարակությանը ուղերձ են հղում, որ վերջները չդնեք, Ղարաբաղով չի ավարտվելու, մենք հաղթարշավը շարունակելու ենք, ձևերը կարևոր չի, տանկով չի լինի, ոտքով կլինի, պետք կլինի տանկով էլ կլինի, իրական դուք շարունակեք նույն ձև կամ ավելի շուտ հայերին ատել, ծաղրել, հեգնել, եւ սրան զուգահեռ ասիմետրիկ, եթե հայկական հասարակությանը այդ ուղերձն է հղվում եւ որոշ էթնիկ հայեր ՀՀ անձնագիր ունեցողներ էլ դա վերատարածում են, որ խնդիր չկա, անհոգ եղեք, սա ցեղասպանության անատոմիան է։ Այսինքն բռնարարը, կեղեքողը պատրաստվում է բռնությունը շարունակելուն, միևնույն ժամանակ փափուկ բարձ է դնում բռնության ենթարկվողի բարձի տակ։ Գիտեք, Տրեբլինկայում այդպիսի համակենտրոնացման ճամբար կար Եվրոպայում նացիստական Գերմանիայի կողմից կառուցված։ Երբ որ դու մտնում էիր Տրեբլինկա, այնպես էր ինքը կահավորված, քեզ թվում էր, թե երկաթուղային կայարան ես մտել։ Կատակ չեմ անում, սա մարդկության ցինիզմի գագաթնակետերից մեկն է։ Այնտեղ կահավորված էր դրամարկղ, տոմս առնելու տեղ, ժամ կար, որ ինչ-որ պարբերականությամբ տկտկում էր, յանի այդ պահին ռեյս է գալիս։ Եվ այնտեղ նոր բերված զոհերին, հիմնական հրեաներին համոզում էին, որ սա ուղղակի երկաթուղային կայարան է, այստեղից ձեզ ավելի ապահով տեղեր ենք տանելու։ Հիմա այս օրինակս թող վերջակետ դնի այս հարցին, թե ինչի է Հաջիևը մի բան կամ Ալիևը մի բան ներսում ասում, ինչի մի բան հայկական հասարակությանը, որովհետև իրանք պատրաստում են հայերի հետ, ցանկանում են անել նույնը, ինչ որ գերմանացիները արեցին Տրեբլինկայի եւ մյուս ճամբարների հրեաների հետ։ Պարոն Էլբակյան, եւս մեկ հարց, տեսեք, անձանցից մեկը, որը Բաքու էր կատարել, այց էր կատարել, Հայաստանում այսպիսի հայտարարություն արեց ասուլիսի ժամանակ, որ օրինակ, եթե մենք արցախահայերի վերադարձի հարցը բարձրաձայնենք, իրենք էլ կասեն, դե եթե այդպես է, ուրեմն ադրբեջանցիներն էլ պետք է վերադառնան Հայաստան։ Այս համեմատությունը որքանով է տեղին ու տրամաբանական։ Արդյոք համեմատություն Չէ, սա ոչ տեղին է, ոչ տրամաբանական է, սա ադրբեջանական փաստարկն է, որը չգիտեմ ով է ասել, ինձ անկեղծ չի էլ հետաքրքրում, երևի ինչ որ է սա, երևի չգիտեն էլ, չեն էլ հիշի, 88 թվականից թուրքերը սա ասում են, երբ որ 88 թվական շարժումը սկսեց, մենք ասինք Ղարաբաղը մերն է, իրանք էլ ասին դե ուրեմն Մասիսն էլ մերն է, ինչ տարբերություն, հայելային պրինցիպով։ Բայց չէ որ Ղարաբաղը ամեն առումով ուրիշ է։ Հա, Մասիսում ապրում էին ադրբեջանցիներ, որոնք առոք-փառոք թողեցին գնացին։ Ուզում էին թող մնային։ Թողեցին գնացին, բայց դա Մասիսն էր, դա Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունն էր։ Ու այնտեղ իրանց ոչ մեկը չէր փորձում ցեղասպանել, ոչ մեկը չէր ասում կամ վեշերները հավաքեք ստեղից գնացեք կամ սաղիթ հարցերը լուծելու ենք։ Ոնց որ ասում էին Շահումյանի հայերին եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայերին։ Էլ եմ ասում, սա ադրբեջանական քարոզչություն է։ Հիմա դուք էլի իմ այցելությունը հիշեցիք։ Ախր դու չպետք է նայես, թե դիմացինը ինչ կասի, եթե դու արդեն բանակցային սեղանի համարեք, իրենք բանակցել են։ Ես էլ եմ բանակցել։ Այն ժամանակ Լեյլան էր, իրենց ԱԳՆ-ի խոսնակն էր, մեկն էլ կար Հուսեյն Հուսեյնով էր, կարծեմ, իրանց ԱԳՆ-ի բարձրաստիճան պաշտոնյա էր։ Բայց եթե դու բանակցային սեղանին նստում ես արդեն այն մտքով, թե դիմացինը որտեղ է քո բերանը փակելու, քո ձենը կտրացնելու, դու արդեն պարտված ես։ Ես օրինակ անձամբ ինչ եմ ասել, եւ առաջ անգամ եմ այս մասին ասում, արդեն անցած գնացած բան է։ Ես ասել եմ հետեւյալը. ապրեք, շատ լավ հյուրասիրություն է, գոհ ենք, շնորհակալ ենք։ Հիմա դուք ինչ-որ տեքստեր եք ասում։ Մի տեքստ էլ ես ասեմ։ Ղարաբաղը փաստացի ունի անկախ կարգավիճակ, իսկ եթե էլ ավելի անկեղծ ձեզ հետ խոսեմ ձեր այս հյուրասիրությունը հարգելով, փաստացի Ղարաբաղը Հայաստանինն է։ Ճիշտ է, ասենց գլուխները կախ, ասում էին, հա, ճիշտ է։ Հիմա ասում էին, նայեք, դուք ինչ-որ բան եք առաջարկում, ասում եք, կգանք մանկապարտեզներ կսարքենք Ղարաբաղում, ձեր համար ճանապարհներ կսարքենք, իրանք էլ են ասֆալտավիկ էլի, դրանով են համոզում։ Ասի դուք կարող եք, բայց դրա դիմաց առաջարկում եք, որ մենք տարածքներ տանք, կարգավիճակը նվազի։ Մենք փաստացի ունենք այս կարգավիճակը։ Այս կարգավիճակից ավելի բարձր բան ինձ առաջարկեք, ես անձնապես որպես մի հայ մարդ, ոչ երկրի անունից ես էլ լիազորություն չունեմ, ես համաձայնվեմ։ Եղած փաստացի կարգավիճակից ավելի բարձր բան կասեք, մանթո նայեցին դեմքից, հասկացնելով, որ դե լավ, դե դու էդ ես ասում, ուրեմն մենք էլ ուրիշ լեզվով պիտի խոսենք, դե ուրիշ լեզուն պարզ է, զենքի լեզուն է։ Իմ հետ չէ, ամբողջ հայ ազգի հետ, ներառյալ նաև ինձ։ Բայց կարևորը, եթե էլի եմ ասում, դու գնում ես արդեն այն մտքով, որ չէ, եթե ես էս ասեմ, այն կասեն, խես գնացել։ Եթե չես ասելու այն ու դու փաստորեն մտքում ես լավ գիտես ինչն է հայության շահերից բխում, հա, արցախցիների վերադարձը։ Գիտես, բայց չես ասում, էլ խես գնացել։ Այն ասես տենց այն ինչ որ ադրբեջանցիները ասում են, ասում են, էլի։ Քո գնալուն էին յալել մի շեղը, որ դու գնայիր քո բերնինգային։ Այնը մի գնա, իրանք սենց տենց ասում են։ Չի կարելի թշնամու թեզերը վերաթողարկել, դա ամենամեծ թշնամությունն է։